Սիրելի իմ ժողովուրդ, իհարկե ուզում եմ այսօր հրաշալի մի բաղադրատոմս ասել, որը յուրաքանչյուրին պարտադիր է, բոլորին։ Ինչու՞, որովհետև ցրտերը ընկնելու հետ վիրուսային հիվանդությունները, գրիպային հիվանդությունները, մրսածությունը, բորբոքումը շատանում է և մենք բազմաթիվ դեղորայքներ ընդունելով նաև մեր լյարդի ֆունկցիան ենք ախտահարում և խնդիրներ առաջացնում մեր օրգանիզմի հետ։ Դրա համար եմ շատ սիրելի ժողովուրդ, իհարկե ես չեմ ուզում ասել, որ բժշկի չդիմեք, հակառակ եթե խնդիրը կա, անպայման բժշկի, անպայման տարին մեկ հետազոտման, անպայման սրտի էխո պետք է անեք, որը 5000 դրամ է մեզ մոտակցել և շարունակվում է, իսկ վահանաձև գիծը դա օրգանիզմի մոտակցում բավականին կարևոր օրգան է և բավականին մեծ դեր խաղում մեր օրգանիզմի և նյութափոխանակության և ճիշտ աշխատանքի վրա։ Իսկ այսօր հրաշալի մի բաղադրատոմս նրանց համար, որոնք զգացել են մրսածություն կամ վիրուսային հիվանդություն, եթե վիրուսը մեր օրգանիզմում ներ է թափանցում նախ շնչառական օրգանների կամ բերանի խոռոչի միջոցով, այդ ժամանակ, որ մի 2-3 օր է նրա խնդիրը ինչպես է առաջանում, որ կոկորդում թերվածություն, անհանգստություն, հազ և դուք դա զգում եք ձեր հենց օրգանիզմի վրա, դրա համար որոշ չափով թուլություն եք նաև զգում, բայց դա չի խանգարի, որ դուք շատ արագ ձերբազատվեք այդ խնդրից, ինչպես վերցնում ենք կամ փոքր չիլի պղպեղ կամ այսպիսի մեծ պղպեղ կարմիր և անպայման շատ կծու։ Այն պետք է մսաղացով աղալ, ճզմել, հյութը քամել և ավելացնել իհարկե վազելինը հավասար չափաբաժնի կծու պղպեղի հյութը և վազելինը լցնում ենք որևիցե տարայի մեջ և սկսում խառնել ինչ տարա ուզում եք որ լինի և այնուամենայնիվ ինչ պետք է անենք, եթե զգում եք կա կոկորդի ցավ, խզվածություն, մի փոքր հազ, անպայման մեջքի շրջանում քսում եք այս վազելինը կծու պղպեղի հյութի հետ, որը միասին չափաբաժնորով հավասար մենք խառնել ենք և դնում եք վրան մոմլատ կամ կարող եք այսպես անել շատ բարակ շերտով քսում եք և զգում եք, եթե այն թեթև այրում է, տաքացնում է, ապա կարելի է հենց այդպես թողնել, եթե չի զգացվում, ապա տաք շորով փաթաթում եք, որոշ ժամանակ այս այրոցը հաճելի է դառնում և եթե զգում եք, որ շատացել է, շորը կարող եք հանել բրդյաշորը և թողնել կամ ընդհանրապես մաքրել, քսել որևիցե ձիթայով։ Իմ սիրելիներս, գտել եմ, որ կծու պղպեղը շատ առողջարար է մեր օրգանիզմի վրա անդրադառնում, այն լավացնում է արյան շրջանառությունը և նաև բորբոքային վիճակը վերացում է հրաշք ձևով։ Դրա համար, որպեսզի մենք գրիպով չհիվանդանանք, որպեսզի ամբողջ արդեն համաշխարհային մասշտաբով կորոնավիրուսի դեպքեր են նկատվել, որպեսզի մենք խնդիր չունենանք անգամ կորոնավիրուսով հիվանդանալուց կամ վարակվելուց հետո մենք խնդիր չունենանք, զգում եք, որ խնդիր կա, զգում եք վիրուսը ձեր օրգանիզմում, անպայման թոքերի շրջանում, հետևի մասում դուք քսում եք և կտեսնեք 2-3 օրից հետո ձեր վիճակը լավանում է։ Ընդհանրապես ուզում եմ ասել, կարող եք այդ ընթացքում նաև խմել հակաբորբոքային որևիցե պրեպարատներ, խմեք բավականին հեղուկներ, տաք վիճակով, որպեսզի մեզի միջոցով ձեր օրգանիզմից դուրս գա վիրուսները։ Սիրելիներս,
Ես ձեզ խնդրում եմ անպայման այս նյութը տարածել, որովհետև սա պարտադիր է յուրաքանչյուր հայիս համար, որովհետև մենք պետք ենք իրար, մենք ունենք նպատակներ, որ պետք է իրականացնենք, եւ մենք երբեք բացակայ չպետք է դնենք իրար։ Սիրում եմ ձեզ։